Սկսենք տնայիններից կարիք հարցը։ Հմ։ Էսի հիմնա, էսը թազը, նա է գույներով բանը։ Էսը բանը բանը։ Հարցեր կա, կար, ինչ որ։ Որ սկսպիս պատրից էի դնում, վերջում միատ պատրեցով ինքնական ճանանում ֆունկցիա։ Լավ, հեսա կարող։ Այդ ինքն գրածն չէ, այդ տարգետինգ, որտե նայել եմ։ Այսի հա քո գրածն է։ Այդ ինքն ոսով բանը էլի, ու այդ ինքն էլ զանցել եմ, այդ ինքը չէ։ Ահա, շատ լավ։ Հեսա կանցնենք ուրիշ հարց։ Դե ես նոմա բանը դա որի մասը փոխոսել եմ, բայց չեմ հիշացել, չեմ գրել։ Ահա, լավ։ Ոսենց որ նայեմ կարողա հիշես։ Չէ, ոնը չեմ հիշում։ Չեմ մի բան, ինչ որ մի բանի մասին դու ասել ես։ Լավ, այսօր տնայիններից լյան որ գրել էիր, ստե գիտեմ որ հարց ունես, ստե այս որ վերևինը չես հասկացել, այս սրա հետ ես, հենց սրա հետ ես, հեսա հետ, հեսա սրանը կանադառնանք, շատ լավ է, սոսը հենց նոր, ես մի քիչ կուշանաս, ստե ես, հա ես էլ ասի ուղարկել ես, հենց ասենք հենց տով շուտ վրգել ես բան, ծափեր, մափեր ես կան, ապե որ ղրգում ես, տաքսով ղրգի թե շուտ գայ ես մարդը, լավ, ես սրանք կատակ, կատակը կատակ, հիմա անդրադառնում են գարկի հարցին ու անդրադառնում ենք այ հենց էս այս օրինակն էլ ստե բացածակ հարցը։ Մի քանի հատ եք արել դնել ու որերորդը պետք է դրել դիքանշ։ Է, դա էի ուզում, հենց այդ։ Իսկ էս էլ էս անանուն ֆունկցիան, որ ինքնական չէ էս էլ ու այն էլ։ Հիմա ստե ֆունկցիաները բացեմ սկրիպտը կպցնեմ, որ ֆունկցիան աշխատի։ Ստեղ բացենք ուրեմն մեր edge-ը, inspect անենք ու նայենք, տենանք գարգի ինչ հարց ունի։ Հիմա հիմա գարջան, նայ, այս տարբերակով այս վերևի ես որ ասում եի, այն որ քանի հատ դնենք կկանչի եւ այլ, չէ, այս սրա հետ էլ էս իրականաց ես որ դնենք։ Հիմա նա ինչա կատարվում գար, հլը էս երեք հատի պահը արի մատ մորանանք, այսես մի հատ սենց կոմենտ ենք անում, հլը որ տենց իրար տակ մեջ բան, տենց ուրիշ բանը չգիտենք, հա, գիտենք, որ կարանք մենք մի հատ հայտարարենք ֆունկցիա, չէ, այսենց, let func, էս փոփոխական հայտարենք, որին վերագրենք մի հատ function, մատ ֆունկցիա չէ իրան վերագրեցինք։ Հիմա այս նշանակում է, որ այս փոփոխականի վերագրում ենք այս ֆունկցիայի վերադարձած արժեքը։ Ու մենք գիտենք, որ ինքը վերադարձվում է undefined default-ով, եթե ոչ մի բան չես վերադարձնում, կամ եթե յավնի ինչ-որ բան վերադարձնում ես, հենց այդ արժեքն էլ ինքը վերագրում է այս փոփոխականին, հա։ Այսքանը պարզ է։ Այս որ ստե ֆունկցիան փոփոխականն էլ մաստանում, հենա դրան չեն կարադառնում։ Դա առանձին թեմա է, այս փոփոխականների, այս արգումենտների, այս պարամետրերի պատ, հենց արգումենտ պարամետր միշտ կարա տարբեր տեղեր, տարբեր ձև հանդիպեք, դրա համար եմ այդքան ասում։ Հիմա այս ֆունկցիան ենթադրենք ինչ որ մի հատ գործողություն է կատարում, հա, անում է console log։ Անում է console log։ Ու տպում է օքեյ։ Հիմա այս ֆունկցիային կանչելու համար գարջան մենք պետք է այսպես մի հատ գրենք func իր անունը, այս ֆունկցիայի անունը, ու դնենք ֆունկցիայի կանչի օպերատոր, որը որ էս պարագայում էս կլոր փակագծերն է 2։ Այս նշանակում է, ես այս ֆունկցիան կանչեցի, այդ ֆունկցիան էլ իր մարմնի մեջ այստեղ ուներ իր կանչած մի հատ ուրիշ ֆունկցիա, որը console log-ն է։ Այդ console log-ն էլ նենց է իրականացված, որ տպում է այդ իրան փոխանցած արժեքը։ Հիմա որ ես էսի save անեմ, այստեղ մի հատ refresh տամ, տպելու է okay։ Այս աշխատանքի process-ը պարզ է։ Եղբայր, հիմա ենթադրենք այս մեր func ֆունկցիան վերադարձնում է այսպես
return-ը անում ինչ որ string, հա? Հիմա որ ես sense այսպես անեմ, console-ում բան չեմ տենալու։ Ինքս return-ը հենց հիմա արել եմ։ Պրոստը չի երևում։ Այդ return-ը տենալու համար ես այստեղ էսի մցնում եմ console log-ի մեջ։ Հիմա ի՞նչ է նշանակում էսի։ Այսինքն էս նշանակում է, որ ես այս funky տեղը, այս console log-ի մեջ դրել եմ այս տողը։ Այս տողը այսպես վեկալը դրել եմ ստե։ Ու ինքը հիմա ստեմ հատ գրեմ funk։ Ստեղ գրեմ ինչ որ text kids 2 sens։ Ու հիմա refresh եմ տալի։ Սրա իմաստային է, գա ջան, խեմ էս ասում, որ մենք գիտենք, որ էս funk-ը արդեն ֆունկցիայի վերադարձած արժեքն է։ Չէ՞։ Այս որ մենք ստե կանչում ենք funk, այս տողի վրա գալիս է, այս տողի վրա գալիս է, նստում է այս ինչ որը, ինչ որ string-ը։ Այսքանը օքեյ է, չէ՞։ Ահա։ Հիմա ենթադրենք մի հատ ուրիշ ֆունկցիա ունենք։ Ինչ դնենք անունը, հենց այնպես էլ գրում ենք։ Ուրիշ ֆունկցիա։ Որին վերագրում ենք մի հատ ֆունկցիա։ Որին վերագրում ենք մի հատ ֆունկցիա, գարջան, որը էլի ինչ որ մի բան անում է return։ Պրոստ է, ասենց return undefined, ոչ մի բան, ասենց return-ն անում։ Հիմա այդ նորից էս ուրիշ ֆունկցիան կանչելու համար պետք է էլի ստե էս ուրիշ ֆունկցիան ասենց կանչենք, չէ՞։ Այսինքն, ահա։ Էս ֆունկցիայի կանչը մեզի պարզ է։ Ինչա կատարվում։ Հիմա ենթադրենք, եղբայր, էս func ֆունկցիան վերադարձնում է մի հատ ուրիշ ֆունկցիա։ Այդ նշանակում է, որ ստե գրում ենք function ու իրան return ենք անում։ Այդ նշանակում է, որ այդ նշանակում է, որ այս տողում այն վաղ գալիս է string, չէ՞, արժեքը։ Հիմա ստեղ գալիս է այսպես մի հատ ֆունկցիա, ահա։ Մի հատ ֆունկցիա է ստեղ գալի։ Այս ֆունկցիան հլը չանադառնանք իր հերթին ինչ է անում, հա։ Այս ֆունկցիան, այս երկրորդ ֆունկցիան, իր ներսի ֆունկցիան կանչելու համար, գարջան, պետք է նորից այսպես կանչի օպերատոր դնեմ։ Այսիքի ասեն ցարվում։ Հիմա նայ, ես որ state-ից return անեմ, ասենք այս մեր string-ը, չէ՞։ Ուստեղ այս console log, որ անեմ այս funk-ը, գալու է մեր string-ը, չէ՞, գար այստեղը։ Այդ նշանակում է, որ եթե իր վերադարձած արժեքը string-ը, հիմա ես այս հրա վրա կարամ մի հատ sense բան կանչեմ, չէ՞, ասենք to inverse իրաց uppercase-ը, չէ՞։ Այս to uppercase կանչելը ստե գարջան նշանակում է, որ ես այստե ունեմ մի հատ այսենց string, այս string-ի վրա կանչել եմ to uppercase, որովհետև այս string-ը այս մեր func փոփոխականը, որ ֆունկցիա է, ստացված արժեքն է, չէ՞, էսի jogging։ Հիմա եթե էսի վերադարձտումա ֆունկցիա, էս funk-ը եղավ իր վերադարձած արժեքը, չէ՞, ինքը վերադարձած ֆունկցիա, բայց այդ ֆունկցիայի կանչը ենթադրում է, որ ես այդ մի հատ էլ այդ վերադարձած ֆունկցիան պետք է մի հատ էլ կանչեմ։ Ահա։ Հիմա եթե ստեղ լինի, ասենք թե console log չլինի, լինի, որտեղ console log-ի մեջ կամ return, եսի մինչ։ Հիմա ստա մենք տենալու ենք եսի մինչ։ Ուեմ որ ասում ես
իրեքացած իրար է տվիս կարաս հետասետս, այդ նշանակում է, որ ստե կարա անընդհատ իշվոր ռետուր ֆունկցիա, ռետուր ֆունկցիա, ռետուր ֆունկցիա, ու տես դու անընդհատ իրենց կանչես, ես պա պարզա, հիմա ինչ վերաբերվում է անանուն ֆունկցիաներին, գարջան, մենք սովորեցինք, չէ, երբ որ ֆունկցիան հայտարարում ենք ու վերագրում ենք ինչ-որ փոփոխականի կամ պրոստը ֆունկցիա ենք հայտարարում ինչ-որ անունով, մենք իրան կանչում ենք այդ անունը օգտագործելով, չէ, օրինակ, ըհը, ասենք, էսա, մի հատ ստե ունենք ֆունկցիա հայ, հիմա էս ֆունկցիա հայն այս տողով կանչում ենք, էսի պարզա, հիմա այդ անանուն ֆունկցիան, գարջան, նշանակում է, որ իրան կանչելուց դու չգիտես իր անունը ինչ է, չէ, չկա անուն, ոնց դիմես, Պողոս ասես, կասի ով է Պողոսը, այդպես ֆունկցիա չունեմ, դրա համար այդ, դրա համար ամենայն բան տարբերակը էս է, էսի գիտենք, չէ, որ էսի ֆունկցիայի կանչ է, էս պարագայում, ասենք if-ի դեպքում էս կլոր փակագծերը ուրիշ ձևա, չէ, պայմանի տեղն է, եւալ եւալ, հիմա ասենք ինքը ֆունկցիայի կանչ է, այսի նշանակում, եթե մենք ուզում ենք անանուն ինքնականչ ֆունկցիա կանչենք, այդ նշանակում է, որ մենք ստեղ պետք է իրան մի հատ պարամետր տանք, ասես առանձին գրեմ, էլի, այսինքն function, այս ֆունկցիան ինքը իրանով արտահայտություն է, էլի, հիմա այս ֆունկցիային գարջան, մենք փոխանցում ենք ստեղ պարամետր, մի հատ էլ այսինքն ենք անում, հիմա եթե այս ֆունկցիան են անցած դասից արկածը հիշում ես, որ ասեց, եթե այս ֆունկցիային ես կանչենք, հիմա ինքը չի կանչվում, ինքը իրան կանչում է, բայց չգիտի իրան կանչողը ով է, այս ֆունկցիայի կանչը հայտարարում ենք ստեղ, ես էլ որպես արգումենտ փոխանցում ենք իրան, այսենց, նոր ինքը աշխատում է, ինքը իրան հենց կոդը գալիս է ստեղ հաստում է, պատկերացնենք տակից գրել է այ անանուն, իր անունը տենց է, ու տակից իրան կանչում է, լավ, եղբ է, հիմա ի՞նչ, եթե էլի չես պատկերացնում, գարջան, ու նույն տարբերակով էլ էսա, էսա, ինքնականչ անանուն ֆունկցիա է, որը որ կոնսոլ լոգ է անում, էլի, հիմա ինքը ստե կարա պարամետր ստանա, ստե իսկ կարա այդ պարամետրը փոխանցի, այսի նույնն է, որ նայ, երբ որ մենք այս հայ ֆունկցիայի վրա ցույց տամ, հա, այս հայ ֆունկցիան ստեղ հայտարարում ենք, ստեղ պարամետր է, չէ՞ ստանում ինքը, ստեղ իրան կանչում ենք ու ինչ-որ պարամետր փոխանցում ենք, չէ, հիմա այս նույն տարբերակով կարանք ստեղ մետ անանուն ֆունկցիա կանչենք, որի փոխանցենք մետ x պարամետր, ու այստեղ այդ x պարամետրը տանք, x պարամետր, էլի, հիմա այստեղի տված այս արգումենտը կգա կնստի այս x-ի տեղը, ու որ մենք console log-ան ենք x, կտենանք սենց մի բան, հայգա x, x պարամ, նու, տես պրոստը այդ բանն էլ, որ ավելոր չհայտարարես, ես չանես, ես չանես, կարող հենց կես պետքա, որ չգիտեմ, edge-ը բացվում է, հենց դա միանգամից մեր ֆունկցիա կանչվի, էլ չհայտարարես, ինչ որ առանց ուրիշ գործողություն անելու, այսպես abstract օրինակ եմ բերում, դու կարաս այս եղանակով դա իրականացնես, հիմա անդրադառնալով Լիաննայի տնայինին, այ ուրա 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 ուրա, այս էր, չէ, Լիան ջան, այսքան էր, չէ, հիմա այդ կարոտկի, այդ կրոասաս թեք ռուսենից դու է մտար, ոչ ինչ, հիմա այդ պահը մենք ստե հեսա իրարդ կնայք, հիմա սենց այս
թաբեր, մաբեր աշխատում ենք միշտ պահենք այս տաբուլյացիաները, թե էսի, էսում թաբներ, սրանա, էսի ֆը բացել ես, էսրանք ժողովուրդ շատ կարևոր է, հա, էսրանք միշտ պահեք, կամ ինչ-որ մի ստիլ մշակեք ձեզ, հենց այդ ստիլով էլ շարունակեք էլի։ Հիմա սկսում ենք Լիան ջան, գալիս ենք վերևից, այսպես բացում ենք, որ տենը գողում բարեկամնա, մեր համար պարզ լինի։ Մի հատ հայտարարում ենք, բասիստը ինչ ունենք, չունենք, կոմենտ ենք, որ չխանգարի մեզ։ Մի հատ հայտարարել ես և արժեքավորել ես Կ անունով ինչ-որ մեր փոփոխական, որին վերագրել ես 10։ Մի հատ հայտարարել ես ֆունկցիա, որի անունը հենց անուն է, չէ՞, ու այդ ֆունկցիայի մեջ քննարկել ես, մի հատ պայման ես դրել, եթե կան հավասար հավասարա 10, ես ոնց որ ասել էի նախընտրելիա, որ սենց 3 հավասարով միշտ լինի, բայց հիմա որ երկուսով ես արել, այս դեպքն ենք քննարկում, եթե հավասարը մտնիս թե կային վերագրի 8, ալերտանի կան, եթե չէ, այստեղ ալերտանի 12-ը, ես ինչ։ Հա, բայց ճիշտ ես ասում, ուշադրություն դարձրեմ, բայց նախընտրելի է, որ անունները նպատակային լինի, էլի, հա, Լիան ջան։ Հետո մի հատ այստեղ ես ալերտալ եք կան, որից հետո կանչել ես անուն ֆունկցիան, որ ես գործողություններ անի, մի հատ էլ ալերտս արեք կան։ Հիմա մենք այստեղ նայում ենք ինչա կատարվում։ Մի հատ ալերտը անում 12-ը, մի հատ էլ ալերտը անում undefined, էսի աշխատասել ես գիտես, մի հատ էլ ալերտը անում 10։ Հիմա նայում ենք ինչա կատարվում, նայում։ Ստեղ, նայելը, ստեղ էս if-it մեջ չի մտնում ինքը, էս պահին։ Հիմա այս ոսը ճիշտ ասում, ես անդրադառնում եմ իրեն, նայ։ Հիշում ես այն դասին, որ խոսում էինք հոյսթինգի մասին, որ ինքը բարձրանում է վերև։ Նայ, այս վառը, որ դու ստե հայտարարել ես, ինքը բարձրանում է այս ֆունկցիայի այստեղ։ Ու ինքը ստեղ նշանակում է, որ ես կն այստեղ 8-ը։ Հա, արդեն ինքից վեր է բարի։ Ինքը ինչ է տարածվում աշխատում։ Հա։ Ոչ թե 8-ը, այլ undefined-ը, որտեղ ինքը հանում է փոփոխականի հայտարարությունը։ Հա։ Ինքը տենում է, որ ես կն undefined, հիմա ասենք, որ ասենք մի հատ console log անենք։ Կն, հենց մի հատ հետաքրքիր, այս բաները էլի անես, որ ասենք այստեղ դու դիմակ console log անես կն ու գնաս տենաս այդ կն այստեղ ինչ արժեք ունի։ Հիմա նայում ենք, կն ունի undefined, հեսա, ես մեր console log-ը ասում է undefined, այդ նշանակում է, որ այս քո գրած var կն ինքը բերել էստեղ, հայտարել եմ այդ var այսպես կ, ու այսպես են, ինչ ես են հոսինգի դասին ասացին, չէ՞, որ var-ով հայտարարված փոփոխականները JavaScript-ի interpreter-ը իրանց հետ կատարում այդ hosting ասվածը, բարձրացումը, ու բարձրացնում է այն միջավայրի սկիզբ, որտեղ որ իրանք հայտարարվել են։ Հիմա այս var-ի միջավայրը այս ֆունկցիան է, որ ինքը հայտարարվել այստեղ։ Ու հիմա դու կոմոդ հարց կառաջանա, բայց վերևի վարկն չէ։ Հիմա նա, եթե դու ստեղ վարկը ես գրում այս տողի վրա, ու ստեղ ես վարկը գրում, չէ, իրանք նույնը չեն, իրանք նույն անունով, բայց կախված այս ֆունկցիայից տարբեր փոփոխականներ են։ Հիմա եթե դու այսենց անեիր, հիմա եթե դու այսենց անեիր ու ստեղ գրեիր 8, ինքը կլներ 8։ Բայց մի հատ էլի հարցնեմ, եթե ունենք ինքը վերևը var կամ 10-ը, բայց var-ը ինքը ճիշտ ապելի չի լինի, եթե աշխատած, բայց ներքի միշտ ֆունկցիաներ բնական չէ։ Ահա, այստեղ հիմա ասեմ, Լիան ջան, դրանք առադառնանք կամ մյուս դասին,
Այսի ֆունկցիայի հետ է կախված, այսի կախված է ֆունկցիայի կոնտեստի հետ։ Այդ չգիտեմ, եթե աշխատել է գիտեմ, այդ this ասվածը, ով է կուրսի այդ this-ից, սոսը գիտի, ֆունկցիան, այս ֆունկցիան, պրիորիտետ տալիս է իր ներսի հայտարարված փոփոխականին։ Դերը համար է, որ ստեղ քո այս 10-ը ինքը այդքանը չի նայում։ Հիմա եթե այսիստը կոմենտ եմ, ինքը քո 10-ին նայելու է, ինքը այս վերևի 10-ին է նայելու, բայց քանի որ իր մեջ դու վառով հայտարարել ես նորը, ինքը սրան է նայում։ Հիմա եթե ստեղ վառը հանեինք, այսենց, ուղղակի գրենք կը, ինքը այս փոփոխականները լնելու։ Հիմա մի հատ այդ վառը հանենք, սենց աշխատացնենք։ Ոնց էլ որ դու ես աշխատ։ Արի ես ալերտի տեղը կոնսոլները անենք, էլ Լիլիան, հա։ Սա ալերտը ստեղ պրոստը փոքր է երևում, իրան չեն կարող մեծացնել, դրա համար հիմա ստեղ կոնսոլ լոգ անենք, որ հասկանանք, էլի։ Սա տպեց ուտ։ Ինչի տպեց ուտ, նայ։ Եկավ ստեղ, տեսա, որ ես 10-ը հավասար է 10, հաջորդ քայլով վերագրեց 8, կոնսոլ արեց 8-ը, որից հետո մի հատ է կոնսոլ արեց 8-ը, որից հետո մի հատ էլ ստեղ կոնսոլ արեց 8-ը, սաղ տպեց 8, հիմա ասում էիր, որ բան էր, նույնը լետով աշխատում էր, հա, ստեղ էլ էիր լետ գրել, հիմա նայում ենք լետի տարբերակին, սկզբից տպում է 8, հետո 2-ը 10, հիմա նայում ենք խի է ինքը, սկզբից 8 տպում, հետո 2-ը 10, նայ, քանի որ լետի հետ մենք գիտեինք, ինքը հետ հոյստինգը չեր անում, ճիշտ է, հիմա այս լետը, այս if-ից չի բարձրացրել ստեղ, էլի, այստը չի դրել ինքը, դրա համար գալի սկզբից նայում է, այս կան ինքը այստեղից է նայում, դերնա որ 10-ը մտնում աստեղ մի հատ նորից կա անունով փոփոխականը հայտարարում 8-ով այս կան տպում է, if-ից դուս է գալի, այս else-ին չեն նայում, հետո այս console կան, արդեն այս վերևի կային է նայում, չէ, որտեվ էս if-ի մեջ էր հայտարարված, նայում է վերևի կային 10-ը, այս էլ նայում է այս նորից վերևի կային, այսի 10-ը, հիմա այդ ասա լանջը, Բարձում ենք իրից վերև, բայց եթե վարը ինքը արժեք հավեր, վարը եթե պրոս արժեք վերագրված չի, այդ վաղթ հիմում է, բայց եվ որ արժեք վերագրված է իրան, այդ վաղթ է մենք արձում ենք։ Լիանջան, նորից, նայ, սենց թենենց փոփոխականի հայտարարությունները վարով բարձանում է վերև, կապ չունի, արժեք վերագրված թե չէ, էդի սենց իմացանք, բայց թե կուզ և դու իրան արժեք վերագրել ես, ինքը վերև հանում է մենակ փոփոխականի հայտարարությունը, իր արժեքը չի հանում հետը վերև, այդ դրա համար է, որոտը, այդ դե են հոսինգի դասին ասել եմ, չգիտեմ, մի քիչ կարող է կամ ուշասեք կամ ուշադիր չես եղել, անջան, ոչինչ, նորմալ է, այս կուրսը չի նախատեսում էլի, որ այն որ ինչ որ ասում ես, всё, հենց ասացի այդ պահին հասկացանք անցանք առաջ։ Հա, հիմա Լիան ջան, սրա համար նայ, այս ասենք այս տարբերակը օգտագործել ես, ասենք վառով։ Հետարքիրա, չէ՞, լեթով գրելես, ասես դե լավ, տենամ վառով ինչ կլինի եւ այլն։ Հիմա ասեի կարևոր բանը, գիտես որն է, այդ որ մենք հոստինգից խոսում ենք, այդ նշանակում է, որ պտի բանել անենք, էլի, այն եկած տեղը պտի կարանանք այդ հոսինգի պատկերացնենք, այդ տեխնիկայը, որ դու պտի իմանաս, հիմա այստեղ պտի սենց վերևից կոմենտ անելով կամ կարդալով, թղթի վրա գրելով գաս, հայտարարել եմ կը, վերագրել եմ 10, լուրջ հայերեն տարելով գրելով, էդի շատ, հետո ասում ես, բառացի, հայտարարել եմ ֆունկցիա, որի անունը էս է, հա, հաստում ես ստեղ, դու արդեն հիշում ես, ես վառը ինչ, ով է, մի հատ ստեղ վերևը, իմանալով այն հանգամանքը, որ ինքը հոստինգ անում, մի հատ ստեղ կոնսոլ լոգ ես անում այդ կ-ն,
Դեն մեզ undefined-ը, օր ասում ես undefined-ը, դե վերևը որոշի արժեք տվել եմ, ստի տվել եմ, բան դու հիշում ես որ ես hosting-ը անում, հանում ա այդ ֆունկցիայի առաջի տող, ըտե հանում ա մենակ իր արտահայտությունը, ինքը դա undefined-ը, դրա համար էս if-ի մեջ չի մտնում եւ այլ եւ այլն։ Այդ նշանակում է որ դու սկսում ես մտածել, համ ո՞նց ա լեզուն աշխատում, համ էլ ինչ որ ենթադրենք էսի ուրիշի գրած կոդը, հիմա էսի քո գրած կոդն ա, չէ՞։ Ես առաջ անգամ եմ վեկալը նայում եմ, տնային եմ ստուգում եւ այլն, տենում ես բանս գրել, նայում եմ, հա, մետ աշխատասուցի կոնսոլը բան, տեսա ինչ որ մի բան ինչի ու սկսում եմ մտածել։ Քի այս կոնսոլոգը սենց անում, հերթով, քայլերով գալիս եմ։ Պարզվում է այդ այս հոստինգի խաթը, всё։ Բայց դիտակ։ Հա, Լյան ջան, էս էս օրինակները հիմա ստեղ կարող ասես պարզ թվա, բայց վաղը որ ինչ որ տվյալների հետ ենք աշխատում, հա, ինչ որ այդ բեքենդից գալիս է, ինչ որտեղ մի բան դնում ենք, մեկը տենում ենք, եկելա, չգիտեմ, undefined, չկա այդ արժեքը, ինչ որ սխալա եկել կամ ինչ որ բան եկել, քննարկում ենք, հասկանում ենք, կամ կոդ ենք աշխատացնում, ինչ որ ասինխրոն ֆունկցիաներ ենք ասում, դրանց է կանադառնանք հետագայում, ճոգում ենք ֆրաս-ֆրաս տակ պետք է ինչ որ արժեք լիներ, բայց չկա կամ ուրիշ արժեքա էլի։ Այդ սա այս օրինակները մեզ օգնում է որ մեր ուղեղը մարզենք, որ հասկանանք ինչ է պրոստը կատարվում էլի։ Հիմա սենց մի հատ բան կա, Լյան ջան, նայ, որ ասենք կոդ ես գրում, ինքը չգիտի դու ինչի նկատի ունես կամ որն է ճիշտ, ինքը պրոստը մենակ իրան ինչ ասում ես, ինքը էդի տուպա անում, ոնց որ ռոբոտ է։ Հիմա այս բառակայում ինքը շատ ճիշտ աշխատում է, եթե քո ուզած արդյունքին դու չես հասնում ու error չունես, հա, չկա ոչ մի error, ու քո ուզած արդյունքին չես հասնում, այդ նշանակում է քո լոգիկան պետք է փոխես, որտե մարդը ինչ ասում է, սանում է նորմալ է։ Այս էլ կապված տնայինների հետ։ Ժորժ ջան, ուրիշ հարցեր կան, սոս։ Ես դեթո բորարեցի դրա բրենդում մտածում եմ։ Մտածի, ասա։ Չէ, որի կոնկամ 10 տպեց, ես այդ բանը ճիշտ, ասած հաստացա խի այդ դոկում, բայց նայ, սոս ջան, ախպեր, այդ որ հարց ունենում ես, ասենք է տուր էլի, այստեղ մենք սաղս էլ։ Չէ, հաստացա ինչա կատարվում, բայց նայ, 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 սոս։ Այստեղ առաջ անգամ որ գալիս ես, if-ը բավարարվում է, չէ՞։ Ինքը մտնում աստեղ, այս let-ը scope-ա, չէ՞, scope-ի մեջ ա։ Հիմա այս console logic-ն այս let-ին ա նայում, վերևին չի նայում։ Այսինքն if-ը իր փոփոխականների scope ունի, հա՞։ Էդի let-ից է կախված։ Հիմա այս let-ը այս if-ի մեջ ա հասանելի, if-ից դուրս ինքը հասանելի չի։ Ոնց որ հիշում ես այն ցիկլերի դասին, որ for-ի մեջ let-ով էին գրում, հետո for-ից դուրս էդ let-ը տպում էին, ասում էր undefined, որտեղ ինքը այդ for-ի մեջ ա մենակ։ Հա։ Այդ scope-ը էդ ա։ Հիմա այստեղ ինքը տպեց 8, այս else-ը ինչ անդրադարձավ, եկա ֆունկցիայի մեջ console log-ն i-ի արդեն նայում ես վերևինի, որովհետև այս if-ի մեջի այս կային ինքը չի տենում։ Հա, այդ իր scope-ը։ Սոս ջան, ջոգիր չէ, չի տենում։ Էսը դե այս նույն հաջողությամբ էսը վերևին է նայում։ Այս երկու տեղում էլ այդ կայերը 10 են։ Քի երկու անգամ տպես, որտեղ մի հատ այս անոն ֆունկցիան այն կանչա իր մեջ կա console log-ը, մի հատ էլ առանձին այդ console log-ը ունի։ Արկած հարցեր չկան, հայկ չկա։ Այսպես է։